Հարգելի գործընկերներ, նախ եւ առաջ ուզում եմ ասել, որ խստորեն դատապարտում եմ այն բռնությունը, որը որ տեղի ունեցավ ազգային ժողովի նիստերի դահլիճում։ Բռնությունը արդարացում չունի եւ անընդունելի է, եւ ազգային ժողովը այդ տեղը չէ, որտեղ որ բռնություն պետք է կիրառվի։ Ինչպես նաեւ ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ շատ տարբեր իրավիճակներ, որոնց մենք ականատես ենք եղել, հիմա քննարկման առարկա են դարձել եւ որոշակի լուծումներ են գտնելու այդ իրավիճակներից խուսափելու համար։ Մասնավորապես, օրինակ, ես համարում եմ, որ անընդունելի նման իրավիճակներում օթյակից լրագրողներին դուրս հրավիրել է, եւ ես քննարկել եմ գործընկերներիս հետ, եւ ամենայն հավանականությամբ Աստված մի արասցե կրկին նման իրավիճակ եթե լինի, ես կարծում եմ, որ մենք որևիցե ձևով պետք է լրագրողներին այնտեղից չանենք, չնայած կա բնական է, կա մտավախություն, որ կարող է անվտանգության ինչ-որ բան սպառնա, հետո կա կարծիք, որ իրոք այդ կարծիքը ունի իր ապրելու իրավունքը, որ ճիշտ չէ, որ պատգամավորների կամ որևիցե մեկի լուսանկարը կամ տեսանյութը վիճակում, որտեղ իրեն հարվածում են կամ ինքը գետնին է ընկնում կամ ինչ-որ տենց իրավիճակ է լինում, դուրս գա եթեր, նույնիսկ չգիտեմ, գիտեք թե ոչ, տարբեր սպորտային կազմակերպություններում, միջազգային կառույցներում կա կոնկրետ որոշում, որ օրինակ տենց իրավիճակներում ռեժիսորները, որոնք որ լուսաբանում են սկսած ֆուտբոլային խաղից վերջացած որևիցե քաղաքական իրադարձությունից, կադրը փոխում են, որպեսզի կոնկրետ այդ մարդկանց արժանապատվությունը եւ բարի համբավին որևիցե մեկը չկարողանա վնաս հասցնել։ Այնուամենայնիվ առաջնայինը կարծում եմ մենք պետք է քննարկենք, որ ընդհանրապես նման իրավիճակներից խուսափենք եւ հետո դրա արդեն մեկնաբանության, թե պետք էր, պետք չէր, ճիշտ էր, թե ճիշտ չէ։ Այսքանը, եթե հարցեր ունեք, ես խնդրում եմ հերթականությամբ, այո, լսում եմ։ Ներկայացնել պարոն Սիմոնյան, որտեղ իսկապես անվտանգության բազմաթիվ աշխատակիցներ շատ կոպիտ ձևով, ինչը բազմաթիվ պաշտոնյաների, այդ թվում երկրի ղեկավարի անվտանգություն ապահովողները երբեք նման բան ես ցույց չեն տվել այս երկու օրերին։ Ների ջան, ես արդեն ասացի, տեսեք, միջև ձեր հարցը ես արդեն ասացի, որ մենք պետքա դրա հետ կապված ես արդեն հարց եմ բարձացրել եւ մենք այդ հարցը լուծել ենք, կարելի ասել, եւ լուծել ենք։ Ես ընդունում եմ, այսինքն ես ընդունում եմ, ես ասում եմ, որ այդ հարցը ես ինքս դրա մասին խոսեցի եւ ասացի, ես կարծում եմ, որ որպեսզի համ ժամանակ խնայենք, համ էլ ավելի հետաքրքիր լինի։ Մենք կարծում ենք, որ հենց ձեր հրահանգով լրագրողներին հրել։ Ես մի բան էլ պետք է ասեմ, ներողություն եւս մի բան, տեսեք, ես ասացի, որ աշխատակարգի մեջ մենք պետք է վերանայենք, բայց նաև կա դեպք, ունենք դեպք, որ լրագրողները ներ են խուժել ազգային ժողովի նիստերի դահլիճ, որը իրենք անելու իրավունքը չունեին։ Նույնիսկ եթե ամեն ինչն է փակ, դուք իրավունք չունեք մտնել ազգային ժողովի նիստերի դահլիճ։ Եթե ով չի, օրենքը մի շարունակ։ Պարոն Սիմոնյան, ժամանակին երբ երկխմբակցությունն էր եւ պայքարում էր ձեր ուժը իշխանության գալու համար, ես դեպք եմ հիշում, երբ մենք մտանք նիստերի դահլիճ եւ այսպես շատ այսպես ձեր գործընկերները զայրացած էին ՀՀԿ-ի վրա եւ աջակրող մեծ սիրով Հրաչյա Հակոբյանը, Սասուն Միքայելյանը մեզ հետ մի քանի դերակրողի հարցազրույց անցկացրին, ոչ մեկ չասեց դուրս եկեք, որովհետեւ այդ ժամանակ անհրաժեշտ էր ձեր ուժին։ Ոչ Հրաչյա Հակոբյանը, ոչ Ղալումյանը հրում են եւ դուր են փակում։ Մերի ջան, եկեք չվերածենք իմ ու ձեր մենախոսության, հա, եթե դուք հարց ունեք, հարցը տվեք, ես մեծ աջակցություն ես հասկանում եմ, երկակի ստանդարտներ չեն, եթե Սասուն Միքայելյանը եւ Հրաչ Հակոբյանը ձեզ հարցազրույց են տվել, դա չի նշանակում, որ այդ ժամանակվա ազգային ժողովի ղեկավարությունը ձեզ թույլ է տվել մտնել ներս։ Օրենքով կարգավորված է, թե նիստերի դահլիճում ով պետք է լինի։ Եվ ես արդեն ասացի այն, ինչ որ ասացի, եթե դուք հարցեր ունեք, պարոն Սիմոնյան, հագով էին դրակին դավաճանները կանվանում բոլոր այն պաշտպանության նախարարներին, նախքին, որոնց օրոք մարդիկ ազատվել են բանակից։ Դուք ինչ որակում կտաք այն իշխանություններին, որոնց օրոք այդ հայրենիքի դավաճանները ազատության մեջ են։ Դուք ինձ հարց եք տալիս, որովիցե կապ չունի ազգային ժողովի գործառույթի հետ։ Ես հիմա եկել եմ այստեղ խոսելու այն ամենի մասին, ինչ որ տեղի է ունեցել այսօր ազգային ժողովի նիստերի դահլիճում։ Իմ որակումները ես ցավոք սրտի թե ուրախություն չեմ կարող ասել, ես հիմա
սահմանափակեմ, սահմանափակված եմ, հա, որակումներ տալու հարցում, եւ կարծում եմ, որ ձեր տված հարցը չի վերաբերվում այն ամենին, ինչի համար ես տեղ եկա։ Ես կարող եմ ասել, որ Արցախի հերոսին գեներալին արայով են դիմում իշխանական պատվամավորը։ Գիտեք ինչ, ես նորմալ չեմ համարում, երբ որ ձեր ասած Արցախի հերոսը հաստատի մեղայականով հանդես է գալիս եւ իրեն թույլ է տալիս Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորի, անկախ նրանից մեկը կարող է այդ պատգամավորին սիրում, ա մեկը կարողա չի սիրում, բայց շշով հարվածել։ Դա սպայի եւ ձեր ասած հերոսին ոչ վայել, գիտեք ինչ, այն իրավիճակում, երբ որ ձեզ կրտուկ է սկսում, երբ որ արդեն իրավիճակը բերվել է այն մակարդակի, որ լարվածությունը վերածվում է ծեց կրտուկի, ինչ որ մեկը մյուսին ասեց, արա, դուք նորմալ եք համարում, ես ընդհանրապես նորմալ չեմ համարում, որ որևիցե մեկը որևիցե մեկին ասի արա, անկախ նրանից դա Արցախի հերոս է, թե Արցախի հերոս չի, ես նորմալ չեմ համարում, երբ որ շատ ու շատ մեր գործընկերներ իրենց թույլ են տալիս տեղից ինչ որ բացականչություններ անել, տեղից վիրավորանքներ հնչեցնել, քողարկված իրենք մտածում են, որ իրենք ամենախելացին են եւ կարող են քողարկված ինչ-որ բաներ ասել, հետո գալ այստեղ ձեր մոտ կանգնել զոհի կերպարով հանդիսանալ, այնքան մեծ քանակությամբ կարելի է, եւ ես կարող եմ նման օրինակներ բերել, որ իրենք կարող է ուղղակի չհասցնեն դրան պատասխանել։ Ուստի եկեք կոնկրետ այտենց դեպքերով զոհեր չկերտենք եւ նույն ժամանակ հերոսներ չկերտենք։ Հիմա եթե էլի դեպք լինի, այսինքն օթյակից որևէ մեկը չի հանելու լրագրողներին։ Ես արդեն ասացի, որ անվտանգության հետ խոսել եմ դրա հետ կապված, վերջնական որոշումը ձեզ կհայտնեմ, բայց ամենայն հավանականությամբ ոչ, ես խնդրել եմ, արդեն քննարկել ենք այդ հարցը։ Ալեն Սիմոնյան, ցած աշխատակիցները ու՞մ իրագով էի օթյակից միակապից հանուկ լրագրողներին։ Մենք կարծում ենք ձեր հրահանգով է դա։ Ես դահլիճում ու եթերում եմ եղել եւ իմ հրահանգը կլսվեր, եթե ես նման հրահանգ տայ։ Գոյություն ունի անվտանգության։ Տեսեք, օրինակ հասարակ բան, ես երբ որ իշնում փորձում եի իջնել այդ ժամանակ դահլիճ անվտանգության աշխատակիցները ինձ թույլ չէին տալիս եւ ես չէի կարողանում իջնել։ Կարճ ասած, գոյություն ունի անվտանգության համակարգ, որ աշխատում է, գործում է հաճախ ոչ պաշտոնյայի ցանկությամբ։ Այսօր ես նույնիսկ փողոցներում շրջելուց հաճախ զայրանում եմ ներքուստ, որտեղ շատ են անվտանգության աշխատակիցներ, բայց դա օրենքա, ես ստիպված եմ ենթարկվելու եւ ես ենթարկվում եմ։ Պարոն Սիմոնյան, քաղաքացիական պայմանագրում չկա անձով գումարով ազատվել է բանակից, որ հիմա այսպես բարձրագույն նշում են, որ ձեր օրոք մարդիկ են ազատվել բանակից։ Գիտեք ինչ, հնչվում է, թե ես չգիտեմ կա թե չկա, որովհետեւ ես տենց բան չեմ։ Ես գիտեմ, որ օրինակ ես ինքս առողջական խնդիրներ եմ ունեցել եւ գնացել եմ ծառայության իմ դիմումի հիման վրա։ Եվ այն պարագայում, երբ որ ես կարող եի չգնալ ծառայության։ Դա եղել է 2000 թվականին, կարող եք նույնիսկ ես վստահ եմ, որ այդ դիմումը կարելի է այսօր գտնել։ Ինչ վերաբերում է կա, չկա, քաղաքական գնահատականներ են հնչում, այո, շատ ված բան է, այսօր մենք ընդգած բոլորս մեղավորներ ենք ման գալիս եւ հաճախ իրար վրա են մատնացույց անում պատգամավորները, ու գիտեք ինչ, այն պարագայում, երբ որ արդեն որերորդ նիստն է մեր ընդդիմադիր գործընկերները անընդհատ մատնացույց են անում ինչ-որ բաների, բնական է, որ հակառակ տրամաբանությունը նույնպես պետք է լիներ եւ մատնացույց պետք է արվեր, որ այո, իրոք եղել է ժամանակ, երբ որ փողով ազատվել են, ասել են ամոթ է, որ բենզին սալարկա գողանալը, գնում ասում եք, բա դա տղա, այստեղ վերջերս էին ասում, ասում են, չի կարելի դրա մասին խոսել, բայց երբ որ տանկը խոդ են տալիս եւ փորձում են գնալ եւ պաշտպանել հայրենիքը, դե ասում են տղայական էր, չասեցին, որ բենզինը գողացել է։ Մի խոսքով, մեր քաղաքացիները հոյակապ հասկանում են այս աշխատանքները, ինչպես եք պատկերացնում հետագա։ Կկներեք չէ նորից էլի։ Նորից վերադառնալով սահմանափակումներին։ Լրագրողներին ասացիք, որ հնարավոր է այդ կադրերով որևէ մի պատգամավորի արժանապատվություն ոտնահարել, բայց միևնույն ժամանակ դուք չեք կարող կարգավորել, օրինակ, ընդդիմադիր պատգամավորների Facebook-յան լայվերը, վիդեոները, այսինքն հարցը ոնց է ընդհանրապես։ Դե գիտեք ինչ, հնարավորություն եւ դրատվականից մեր հարցանի պատասխան ասել են, որ հենց ծեր հրանգավում եթեր աջատել են եղաճարով, քանի որ պետական պապարության ծառայություն մասնակիտական ուշնություններ իրականացնում, որ արգելում է տեսանի կարանանել։ Տեսեք, ես չեմ կարծում, մենք կարող ենք վիճել, բայց ես չեմ կարծում, որ որևիցե պատգամավոր դա ինչ-որ շոուի կամ ծաղրանքի առարկա դարձնելը լրատվությունն է։
Այսինքն եթե ինչ որ պատգամավորի, թող տվեք ես ավարտեմ, հա? Թող հա իրականությունն է, բայց դա չի նշանակում, որ ես պետքա հատակին պարկած պատգամավորին կանչեմ, հենց տեսնեմ, կանչեմ, ասեմ, եկեք մի հատ նկարեք, ոնց է ինքը հատակին պարկած։ Չի կարելի, դուք պետքա հասկանաք, որ ինչ որ գիծ կա, ինչ վերաբերում է դուք ասացիք, հա, եթե չեմ սխալվում, Facebook-յան գրառումների եւ այլը։ Ես որ եկա, տենց նայեցի, տեսնեմ ձեր գործընկերներից մեկը կա, որը հիմա այս պահին ստեղ չի, հարգելիներս, հարգելի լրագրողներ, դուք հետեւել եք ձեր Facebook-յան էջերին։ Դուք այն վիրավորանքները, այն խոսքերը, որոնք գրում եք Facebook-յան մեկնաբանություններում, չէ, ընդհանուր եմ ասում, կոնկրետ ձեզ չեմ ասում, չէ, ես չգտա այդ լրագրողին, որի վերջերս հիմա ունեմ ինձ մոտ, դուք հետևում եք, դուք ինչ երեք գրում քաղաքական գործիչների մասին, ինչ վիրավորանքներ եք գրում, մի արեք այդ բաները եւ քաղաքական այնուամենայնիվ ես կասեի, եթե ստեղ եթե ես դե գիտեք ինչ չի կարելի պատգամավորին վիրավորել, հետո գալ ստեղ ասել դե դա իմ անձնական էջն է, ես ես կարող եմ լրագրողներին եմ վիրավորում, ոչ մի քիչ պատգամավորը կաշկանդված է, շատ ու շատ բաներով, ոչ կարողանում եմ, ես երբևիցե որևիցե մեկին հրել եմ, դե ես խոսում եմ, ես ներողություն եմ խնդրում, հիմա կռվի ժամանակ, երբ որ ինչ-որ մեկը դահլիճա ներխուժե, որը իրավունք չուներ իդե պանելու, իրավունք չունի լրագրողը մտնել, ոչ միայն լրագրողը, որևիցե մեկը իրավունք չունի մտնել դահլիճ։ Մենք դուրը բաց ենք, Սիմոնյան, կարող է նաև որևէ կարել, ժողով, չի կարել, եկեք պատգամավորի կյանքի անվտանգության խնդիր լինել եւ նաեւ իրավապահները հետո քննելու համար պետք լինեն որոշակի փաստեր, այսինքն աստված մի արած է, բայց կարող է այս դե կարող է լոգասենյակում սայթակի ընկնի, եկեք լոգասենյակում էլ մի հատ տեսախցիկ դնենք, չէ, չի կնի ներեգություն, այո, պետական մարմին է եւ նիստը երբ որ ավարտվում է, այսինքն քաղաքական պրոցեսը երբ որ ավարտվում է, դա դադարում է լինել հանրության հասանելի բան։ Այո, եթե պատգամավորը, օրինակ իմ գործընկեր Թագուի Թովմասյանը հանում է, սկսում է նկարել եւ հետո տեղադրում է իրեն պատկանող կայքում, հա ինքատեղ ինչ-որ առավելություն է ունենում, բայց դա հիմա տենց է ստացվել, ինչ ասեմ։ Բայց դահլիճներ խուժել ոչ մեկին թույլատրելի չէ։ Այսօր օթյակում անտանցիան աշխատակիցների գործողությունների ստեղծողությունը, որ նպատակը որովհետև թույլ չտամ մեզ նկարահանել, ինչ որ ցանկություն միտում կա մեզ։ Չէ, ես կարծ չէ, չկա, որովհետև ես այդ քննարկման ժամանակ նաև դա եմ բարձրացանել, որովհետև դահլիճում, ինչպես ասացիք, կան պատգամավորներ, որոնք որ ուղիղ եթերով տալիս են, ուստի այդ գործողությունը լրատվության առումով ես նույնպես համարում եմ անտեղին եւ արդեն դրա մասին ասացի, եկեք դրան չվերադառնանք, եթե այլ հարց ունեք հիմա մի հատ էլ, հա իհարկե կարելի է ձեզ, ներողություն կառավարության ծրագրի քննարկում ավարտելու նպատակով եք այսօր եւս մեկ լրացուցիչ նիստ տանում, թե՞ հնարավոր է։ Այո, որով չէ, այսօր չենք ավարտի, որովհետեւ ժամանակով նայում ենք, չենք ավարտի, բայց այնուամենայնիվ մենք բաց թողեցինք բավականին մեծ ժամանակ եւ տեսակ, որ բոլորը միաձայն ընդդիմությունը եւ իշխանությունը քվեարկեցին եւ այդ ժամը ուղակի լրացնում ենք այս պահին։ Բայց վաղը վարչապետը ներկա լինելու է, որքան գիտեմ։ Վարչապետը, այո, չէ, ես գիտեմ, որ ներկա է լինելու, այո, եւ ելույթ ունի, եզրափակիչ ելույթ ունի, ասեք լսում եմ։ Միստերի դահլիճում, քանի որ անընդհատ ապակառուցողական մթնոլորտ է եւ լարվածություն է լինում, արդյոք խնդրի լուծումն ինչպես եք տեսնում, արդյոք այն բառամթերքն է, որն օգտագործում է ընդդիմությունը, եւ այս պարագայում ինչպես պիտի խորհրդանշ կնեկի աշխատանքը։ Ես անկեղծ նորից կկրկնեմ, այն ինչ որ ես ասացի դահլիճից, այն քաղաքական գործիչները, որոնք բովանդակային ասելիք չունեն եւ փորձում են իրենց խոսքը սուր սարքել, ինչ որ մեկին քողարկված վիրավորելով եւ հետո գալ ասել, բայց ես բան չասեցի, ասենք այդ քաղաքական գործիչները ապագա չունեն, իրենց համար ապագա չկա, ես դա ասում եմ ոչ թե իմ կարծիքը, դա փորձնա ցույց տվել, դուք տեսել եք քաղաքական գործիչներ այս դահլիճում, որոնք ոչ մի ցուցակում չընդգրկվեցին, ոչ կարողացան ձայն հավաքել, քաղաքական չակերտավոր հասարակական գործիչներ, որոնք հրապարակներում հայհոյանքներ էին հնչեցնում, իդեպ մեր գործընկերների հետ մի թիմիմ լինելով, եւ այդ մարդիկ նույնիսկ իրենց գործընկերների ցուցակում չհայտնվեցին, եւ իրենք դառնալու են մեմ ծաղրանքի առարկա եւ դուրս են մնալու քաղաքական գործընթացներից, եթե այլ հարց չկա